Անտարային ձայները այս շաբաթ պատ խոսելու է հետաքրքիր էակների մասին, ովքեր ունեն հետաքրքիր ուրեմն կառուցվածք ատոմների մասին, որը կիմանաք այսօրվա թողարկումը դիտելու ժամանակ, եւ ասեմ, որ նրանց մենք շատ հաճախ հանդիպում ենք դրսում գոյուղիներում եւ թվում է թե նրանք շատ վատ կենդանիներ են, բայց ես գտել եմ մարդիկ, ովքեր սիրում են, անգամ պահում են տանը առնետներ, եւ մենք այսօր խոսելու ենք կրծողների մասին, առնետներ, մկներ, ուրեմն գերմանական։ Ինչ, ասա։ Ես խոսեմ վերջացնեմ նոր դու, հա, եթե կարելի է։ Ահա։ Նեղացավ փախչեց, ամեն դեպքում առնետներ։ Ինչ։ Կրծողներ, մկներ, խամյակներ, առնետներ։ Կրծողների կարգի մկնանմանների ընտանիքի կացնասունների սեռ։ Հայաստանում հայտնի է երկու տեսակ առնետներ՝ մոխրագույն առնետ և սև առնետ։ Առավել տարածված են Շիրակի, Արարատի, Արագածոտնի մարզերում։ Ապրում են այգիներում, ջրավազանների ափերին եւ իհարկե մեզ բոլորիս հայտնի ներքնահարկերում։ Մի քանի փաստ նրանց մասին։ Երաս տեսնելիս առնետները կարող են ծիծաղի նման ձայն արձակել, որը լսելի չէ մարդու համար։ Առնետների մի տեսակ կարող է միանգամից ունենալ մինչև 20 ձայն։ Առնետները շատ մեծ հոգատարությամբ են վերաբերվում իրար եւ հեշտությամբ մտերմանում են այլ առնետների հետ, դառնում առնետ ընկերներ՝ ի տարբերություն մարդկանց։ Կրծողները կաթնասունների ամենամեծ դասն են կազմում, մոտ 600 տեսակ, չէ, 600 ընտանիք, ներողություն, 2000 տեսակից ավելի, այսպես ասեմ։ Տարածված են ամբողջ աշխարհով մեկ, բացի Անտարկտիդայից, բնականաբար հասկանալի պատճառներով։ Հայաստանի Հանրապետությունում մոտ 10 տեսակ, իր 34, 10 ընտանիք 34 տեսակներով։ Տեսակներից ասեմ, սկյուրերը, ոզնիները, մկները, առնետները, դաշտամկները, ինչն է միավորում առհասարակ կրծողներին, այսպես ասեմ, քանի որ կրծողները լինում են մոտ 7 գրամից մինչև 90 կիլոգրամ, հա, հսկայական տարբեր քաշերի, այսպես, ուրեմն իրենց ատամների կառուցվածքով միանշանակ։ Ուրեմն կրծողների ատամները արջևից էմալապատ են, ներսի մասում էմալապատ չեն եւ ամբողջ կյանքի ընթացքում անընդհատ երկարում են ու իրենք կրծելով սրում են դրանք։ Նախկինում ճագարները եւս համարվել են, հա, կրծողներ, բայց վերջին հետազոտությունների արդյունքներում արդիք պարզել են, որ ոչ, ճագարները ամբողջությամբ ունեն էմալապատ ատամներ։ Այդ իսկ պատճառով հանվել են կրծողների շարքից։ Նախ ինչով են առհասարակ, հա, մկնանմանները, երկուսն էլ մկնանմաններ են համարվում, ինչով են տարբերվում մնացած կրծողներից և ինչով են տարբերվում, բազմածնությամբ և վաղահաս, սեռահասուն դառնալով, այսպես ասենք, բազմանում են տարին 6-ից 8 անգամ, և մկները, և առնետները, ծնում են ձագերը մոտավորապես նու միջին հաշվով, էլի 6-ից 8, 10, մինչև անգամ 18 համստերների մեջ արձանագրվում է, հա, մենք իհարկե չենք հանդիպել, բայց ամեն դեպքում արձանագրվում են այդպես։ Հղիությունը տևում է 25-ից մինչև 28 օր, ծնվում են ձագուկները, առանց մազի աչքերը փակ, չեն լսում, չեն տեսնում, հա, միայն մորհոտն են առնում, ուրիշ ոչինչ։ Մեկ ամսվա ընթացքում կերակրվում են կաթով, դրանից հետո ամիսու կեսից երկու ամսը կամ դառնում են սեռահասուն և լրիվ պատրաստ են մայրանալու։ Կրծողների ընտանիքի մեջ մտնում են և առնետները, և խամյակները, և ծովախոզուկները, շինչիլաները, նապաստակները, ուղղակի տարածումը շատ տարբեր է։ Եթե խոսենք կոնկրետ առնետներից, առնետները տարածված են ամենուր, բացի Անտարկտիդայից, սպիտակ առնետ առհասարակ դրսում չեք հանդիպի, առավելապես ալբինոս առնետ, որտեվ ալբինոս առնետը ինքը ստացվել է լաբորատոր պայմաններում ինբրիդինգի արդյունքում։ Ինբրիդինգի արդյունքում ընդհանուր մինչև 99% նմանության առնետներ են ստացել, որը գերազանցում է անգամ կլոնավորման արդյունքը։ Եվ ալբինոս առնետը, տվյալ դեպքում Ալեքսանդրան, պարտական է սպիտակ առնետին, ինչով որտեղ առաջին անգամ հենց հայտնաբերվել է Վիկտորիայի այգում, և հետագայում, ինչպես նշեցի, ենթարկվել է ինբրիդինգի,
Arăcătele, este destacat. Dar în tarătum statele 1828 tvaganiț, Europa e mai bine, șați că se le împahă laboratorul arnetner. Unit bătii, bătii, Andradar n-a cunoscut albinosuțiane, n-a cunoscut de soluțion ca numius arnetnere, ce a perit. Întreaga pe sa arnetneri, meza masnețiunea amena geren, uhaki ușa druciun de arțne lueng, micani mătercneri, nuin lolic, iugotmis, povați mătercneri, Vorung cicali aghi, că tu te tu, voci cicali, mi-a zis amenit. Irenc sirume în arhasarac, busacan gerer, țareri armatner, mărcheș, hatapătuhner, sezona în cinț ca ahvațeli, e viharke, hatichiren. Hați hatichnere ambocci, pașare, ghiuat în testinum, vedeați numele Irenc, ficiați numele. E voctacar, e vnasacar, cohmere, mianășanac, unen, vnucian meci, vna canabar, hat ca peste, hai asta nu tarați vați arnet neri concret, ieri cu tesac, se vă, e mohraguin arnet nere, ha. Mianășanac, voci mi lav de ce în catarum, bați ne aici, vor să nu den handi să nu, ghișate cineri hamar. Irenc. Pceați numele în testuțiun nere. Varaki meți achiuren handisanum, ha, jantahti, leptospirozi, catahuțian, haruțicineri, măștacan cărognerin, arnetnere. Iar că hoscăși ce vei aberu, marten laborator paiman nerum, ha, cam tam paiman nerum, kentaninerin, marten, mer, sirunic, laboratoriei paiman nerum, marten porțeren catarvum, arnetneri vrea, marten samar, Degeri, cam amenațați vanduțiunerii, bolor sel, dar câte în ghem măcnerii e arnetnerii. Băi, uți sunt o cosă, arten de nume de pi arnetnere. Eli, mincef, ieri cu hazar, tasne, ieri, tasne, ciorst, vacanere, ha, am arvele vor arnetnere, aveli macelien, ha, ierinț, aveli hește bazmațnel, ai tisc paciarov, porțere catarmen, hence arnetnerii, cam măcnerii vrea. Բայց 13-14 թվականներին արդեն ուսումնասիրությունները, ուսումնասիրություններով հաստատվել է, որ ուրեմն արնետները ցավազգացության, ուրախության, էմոցիաները զգալու ժամանակ արդեն կրկնօրինակում են մարդու գլխու ուղեղում կատարվող փոփոխությունները. Այդ իսկ պատճառով հենց հիմա արդեն ապացուցել են, որ դա է հիմնական պատճառը, որ արնետները laboratoriei հիմնական կենթանիներն են փորձարարության համար։ Օրգանիզմի յուրահատկությունները, որը կապվում է մարդու հետ, որովհետև սկսած գիտական եւ բժշկական շատ փորձարկումներ կատարվել եւ անընդհատ շարունակում են կատարվել, որովհետև թե քրոմոսոմներով մարդուն շատ մոտ է, թե ոսկրային կառուցվածքով մի հետաքրքիր փաստ կա, ասում են, եթե արնետին կարողանան չափերով հասնել մարդու իրական չափերին, անգամ ոսկորների քանակով նույնիսկ կարող են համանվել ոսկրային կառուցվածքով։ Վնասակարության հետ կապված նշեմ, որ իրենք շատ լուրջ վտան կարող են ներկայացնել, անգամ կարող են կրծեն ու փչացնել, իհարկե ոչ ձեռնացուն առնել էլեկտրական լարերը, որոնք անգամ հայդեների առաջացման պատճառ կարող են լինել, եւ Ամերիկայում հետազոտությունները ցույց են տվել, որ տարեկան 500 միլիոնից մինչեւ 1 միլիարդ դոլարի վնաս են կրում առնետների միայն էլեկտրական լարերը փչացնելու պատճառով, ինչպես նաեւ կարող են վնասհարցն պլանտացիաների բույսերի հետ կապված, որ ուտում են, բնականաբար իրենք սնվելու կարիք ունեն եւ սնվում են, ոչնչացնում են ամբողջ բերքը։ Իսկ եթե խոսքը գնում է առավել գոր արնետների մասին, իրենք անգամ կարող են ծառարմատները փչացնել։ Ինչքան մեծ տարածք, այդքան լավ, այսպես ասեմ։ Արնետները կոնկրետ ոչ մուկ են, ոչ համստերներ են, հա, իրենք կարոտում են։ Իրենք մարդու հետ շփվելուց լրիվ դառնում են, նախ արձագանքում են իրենց մականվանը, կարոտում են, անգամ տիրոջը երկար չտեսնելուց կարող են սատկել։ Այո, շատ լավ, շատ մտերմիկ ինտերակցիա կարելի է վայելել արնետների հետ։ Եվ 24-25 սանտի մարմնի երկարությունն է, կես չափով էլ պոչն է լինում սովորաբար մարմնի երկարության։ Պոչը, որ ասեմ, չեք հավատա, Դավիթ, բայց քանի որ արնետները քրտնագեղձ չունեն, պոչը իրենց համար ինդիկատոր է համարվում, այսինքն ջերմությունը իրենք չափում են պոչով։ Այսպես պոչիկը մոտեցնում են եւ զգում են անգամ առարկայի, իրենք լավ չեն տեսնում ընդհանրապես, հա, եւ տեսնում են միագույն։ Սևու սպիտակ կարելի ասել, միագույն չէ, երկույն այս դեպքում, հա, ու պոչիկով զգում են առարկայի մարդու խոշորությունը, մոտիկությունը, հեռավորությունը առհասարակ։
Եկել է ժամը խոհափելիսոփայական թեմաներ քննարկելու կենթանիների հետ, իմ հյուրերի հետ, ովքեր ոչ պակաս ինտելեկտուալ պատասխաններ են իրականում ինձ տալիս, ինչպես նաև մարդիկ, այսպես ասած, եւ ամենաառաջին տանջող հարցը, որ պիտի տամ իմ հյուրին, ում անունն է Պիկաչո, ոչ թե Պիկասո, այլ Պիկաչո, որովհետեւ առանձնահատկություն, որպես այդպեսին, հա, առաջին իսկ տանջող հարցը, որ ես քեզ կտամ, հա, իհարկե այստեղ նաև անտարային ձայներն են ներկա, որովհետև բոլորն են իրականում մասնակցում մեր հարցազրույցին եւ ասեմ, որ չկա արդյոք որևէ ջղայնություն, բարկություն, ցասուն, վրեժ, երբ մարդկանց անվանում են Արնետ, Քրիս, հա, ի վերջո դուք ինտելեկտուալ, ահա, ահա, պատիվ է սա բոլոր այն մարդկանց համար, ում անվանում են, ինչու, ինչու, դուք ինձ կբացատրեք, ահա, մեզնից ինտելեկտուալ ուրեմն կենթանիներ, նրանք իրենք իրենցից ավելի չեն ճանաչում, հաստատ։ Շատ լավ, ես ուզում եմ հասկանալ նաև այսպիսի բան կա, որ փորձությունները, այսպես ասած, առաջինը անցնում եք դուք նոր մարդիկ, հա, այլևս այդպես չէ, ինչու՞։ Հա, հասկացա։ Ես ուզում եմ հասկանալ այս դեպքում չկա որևէ վախ, չկա որևէ մտատանջություն, մտահոգություն, որ ախր ինչ կլինի մեզ հետ, եթե մի բան չստացվի եւ հա, հասկացա, շատ լավ, հա։ Նախ այդպես չէ, մինչև մեզ կան ուրիշ կենթաններ, ու վրա փորձարկումներ է անցնում, իսկ մենք անցնում ենք փորձարկություններ, այսպես ասած, մարդկանցից առաջ, հա, այսինքն կենթանիների մոտ կա դասակարգում եւ շատ լավ, ես քեզ հասկացա, շատ շնորհակալ եմ քեզ, ուրեմն հրավեր ընդունելու համար եւ ինտելեկտուալ պատասխաններ ինձ տալու համար։ Ինչ ասեմ, սա է Արնետների կարծիքը մեր եւ իրենց մասին, իսկ մենք շարունակ ենք հաղորդումը։ Ինչ ասեմ։ Ես հայտնվել եմ մի բնակարանում, որտեղ նաև ապրում են Արնետներ։ Ինչու նաև, որտեղ այս բնակարանում շատ ու հետաքրքիր ուրիշ կենդանիներ կան եւ նրանց մասին կզրուցենք Հարությունի հետ։ Ողջույն Հարություն։ Շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Հարություն, նախ սկսենք այնտեղից, որ ես արդեն գույնից հասկանում եմ, որ այս Արնետները նրանք չեն, ովքեր մենք դրսում հանդիպում ենք։ Ինչ Արնետներ են սրանք։ Շատ հետաքրքիր կենդանիներ են, եթե վերցնենք որպես սոցիալական կենդանի, ահա, բաքս։ Նրա ընկերներն են այստեղ շրջում։ Այո։ Ընկերություն անում են։ Ընկերուհիները։ Ահա, շատ լավ։ Տան պայմաններում դուք դրանց ինչով եք կերակրում։ Ճիշտն ասած, ուտում են այն, ինչ որ մենք ենք ուտում։ Բայց խորհուրդ կտրվի ավելի շատ իրանց սպեցիֆիկ քերերը, այնտեղ իրանք կրծողներ են, եթե չկրծեն իրանց ատամները երկարի։ Կստացի գրիսի ատամները ամբողջ կյանքի ընթացքում 2.5 մետր երկարում։ Այո։ Իսկապես, իսկ նրանք կարող են ապրել, շկրծեն, շատ չեն ապրում։ 2.5։ Եվ երկարում այն չափս են։ Հա, պատկերացրեք, որ իրանք չկրծեն անընդհատ, ինչ կլինի գանգուղերի հետ։ Ուղղակի կմտնեն ընդդեմ։ Շատ լավ, նրանք ձեր առաջին առնետներն են, որը հայտնվել են բնակարանում։ Չէ, առաջինը չեն, երևի վերջինը չեն։ Ահա։ Տարբեր տեսակի առնետներ են պահել։ Ավելի հետաքրքիր առնետներ կան, բայց Հայաստանում չեմ հանդիպել։ Դամբո առնետներն են, մի քիչ իրանք լոշտակ են ու ավելի շատ մարդամոտ են, ընդհանրապես չեն կծում։ Ու դաժե եթե որ ասենք դուրս եկան բնից, իրանք կարան հանգիստ շրջեն, հետո գնան մտնեն էլ իրանց բուն։ Ազատ իրենց տարածքում։ Ազատ իրենց տարածքում, դաժե կանչում ես, գալիս է, մի կտոր պանիր ես տալիս։ Շնորհակալություն հայտնել վերանում, շատ լավ։ Քանի որ նրանք այստեղ ապրում են ակվարիում, տերարիումային պայմաններում, ի՞նչ պայմաններ եք նրանց համար ուրեմն ստեղծել, որ նրանք հանգիստ ապրեն իրենց եւ զգան ազատ եւ լավ։ Չէ, ավելի լավ կլինի իրենց վանդակների մեջ պահել, որ օդը անընդհատ վարանի, չնայած այս տերարիումի մեջ վենտիլյացիան ապահոված է։ Այսինքն հոտի այդ գազերի կուտակումն է շի նկատվում։ Բայց վանդակների մեջ, որովհետև լաբորատորիաներում էլ իրանց պահում են վանդակների մեջ, այնտեղ համ հեշտ է մաքրությունը, հիգիենան ապահովել, համ էլ
Երևի իրենց ավելի լավ են զգում, չգիտեմ։ Շատ լավ, քանի որ այստեղ շատ կատուներ կան, նրանց հարաբերությունները ինչպիսին են առնետների հետ։ Արտակարգ։ Իմ կատուները շատ խելացի կատուներ են, նայում են, հետաքրքրվում են, ուզում են ինչ-որ բան արածելնեն, բայց իհարկե չի հաջողվի իրենց, որովհետև փագ են, ահա։ Երկրորդը ինչ-որ դաստիարակված են այդ առումով։ Ահա։ Ինտելեկտուալ եւ դաստիարակ։ Այո։ Ահա, հասկացող կատուներ են։ Ահա, շատ լավ։ Երբևէ նրանց ազատ թողել եք, որպեսզի պատտվեն։ Չէ, այս տեսակին ազատ չեմ թողել, որովհետև սրանք մի քիչ կծան են։ Լաբորատոր առնետներ են։ Իսկ այդ դամբոները, օրինակ ես ունեցել եմ սվինքս առնետներ, նրանք ազատ ստուդիայի մեջ ման են գալիս, դաժե բրնոցի են խաղում, կատվի հետ։ Շատ սոցիալական կենթանիներ են, ինտելեկտով բարձր։ Շատ մարդիկ երազային են, ձեր ինտելեկտ ունեն այն։ Խամյակներն էլ կարելի է եւ ցանկալի է եւ հաճելի է տանը պահել, բայց առնետները բարձր ինտելեկտ ունեն բավականին, ասում եմ, իրենք իրենց անունը վերցնում են լրիվ մարդու հետ եւ անգամ որ կարոտին կարողանում են ծիծաղել, ձայնով ծիծաղում են, կարողանում են տխրել, կարողանում են իրենց էմոցիաները արտահայտել։ Լրիվ ընկեր։ Առաջին անգամ, երբ որ կարողացել եմ կոնտակտ ունենալ առնետի հետ, սկսել եմ սիրել ու ավելի շատ սիրել, սիրարվելով իրենց ինտելեկտին։ Եվ սկսեցի Ալեքսանդրային շատ փոքր տարիքից պահել, երբ որ արդեն կարելի էր պահել, ծնվում են, իրենք սկզբում և կույր են, և խոլ, և առանց մազերի, սպասելու ենք մինչև մոտ 3 շաբաթական, որ կարողանան ինքնուրույն կյանք վայել, որպեսզի կարողանանք մենք կերակրենք, ոչ թե ծնողի օգնությամբ։ Սկսել եմ պահել հենց 3 շաբաթականից ու արդեն մի տարի ու կես մոտավոր պահում եմ։ Եվ ակնկալում եմ, որ կյանքի մաքսիմում տևողությունը կարողանալու եմ ապահովել, շնորհիվ ճիշտ կերակրման, ճիշտ խնամքի։ Ճանաչում են իրենց տիրոջը, մտապահում են, հիշում են։ Հիշում են անգամ այն բները, այն հակտոցները, որ իրենք թեկուզ եւ մի քանի ամիս առաջ ի վիճակ են մտապահել, գնացել են։ Կարողանում են շատ հնարքների տիրապետել, եթե սովորացնենք։ Մեզանի շատ բան է կախված, ինչ կսովորացնենք, ինչքանով կաշխատենք մենք առնետի հետ, ինչքանով ձեռնասուն կդարձնենք։ Ես փորձել եմ մաքսիմում ու շարունակում եմ աշխատանք անընդհատ, որովհետև ուզում եմ ինչքան հնարավոր է շատ բան սովորացնել իմ Ալեքսանդրային։ Պարտադիր պայմանն է, որ ինքը ապրելու է միայնակ, որ մաքսիմում ձեռնասուն դարձնենք։ Բոլոր կենթանասերները ցանկալի կլինի, որ հիշեն այդ փաստը, որովհետև եթե նույնիսկ այս պահին, երբ որ ինքը ձեռնասուն է մաքսիմում, ես իրեն տեղադրեմ ընդհանուր առնետների հետ մեկ հատվածում, ինքը աստիճանաբար սկսելու է հետ վարժվել։ Ոչ թե տիրոջ անաչողության հարցում չէ, հնարքները ու ամեն ինչ, ինչ որ սովորացրել է տերը։ Պատամները առնետը միակրծողներից է, որ ամբողջ կյանքում աճում են, անընդհատ աճում են, եթե անգամ կորցնում են, անընդհատ աճում են։ Առնետը շատ յուրահատկություններ ունի, տարբեր հետաքրքիր փաստեր կան առնետների մասին, սկսած ատամներից, որոնք ամբողջ կյանքում աճում են, պոչի մազերը, որոնք իրարվում են անգամ վիրահատական միջամտությունների ժամանակ, որը իմ համար էր դեպ զարմանալի, երբ առաջին անգամ իմացա, առաջին անգամ դիեզեր կուղարկվել է առնետը Ֆրանսիայում 1961 թվականին։ Առնետներից կապած փաստերը շատ-շատ են ու անընդհատ ուսումնասիրվում են։ Բնության մեջ էլ իրենք շատ մեծ թշնաշատ, բազմազան թշնամիներ ունեն, հա, այսպես ասեմ, սկսած թռչուններից, վերջացրած մնացած գիշատիչներով։ Իդեպ, համել ավելացնեմ, շատ հետաքրքիր կլինի երևի իմանալ, ինչ են իրանք այդքան շատ բազմանում, առհասարակ, շատ բազմացող կենթանիները, տարվա ընթացքում ավելի հաճախ բազմացող կենթանիները, բնական պայմաններում միշտ ունենում են շատ մեծ թշնամիներ, բանակ թշնամիների։ Դա մարել իրենք իրենց սերունդը շարունակելու համար, որ չկորցնեն իրենց տեսակը, գենետիկորեն արդեն այդպես օժտված են, հա, շատ բազմանալու ունակությամբ։ Իրանք վաննիչկաների մեջ, եթե փոքրիկ հա, հարմարավետ դրվում է, շատ գեղեցիկ լողանում են, չափից դուրս իրենց մաքրում են, մարդու նման հա, բոլոր կողմերից հենց այսպես մի հատ գլուխը առանձին լվանալով, բավականին իրենք սիրում են լողալ, ջրից չեն վախենում։
Այն արնետները, որոնք տանն են պահվում, միանշանակ չունեն հիվանդություններ։ Իհարկե լինում է, այսինքն վիրուսային հիվանդություններ չունեն։ Առհասարակ արնետների հենց մենակ բերանի միկրոֆլորայում այնքան բակտերիա է պարունակվում, եթե դրսի արնետը կծի, հա, կարող է վիրուս չփոխանցել մարդուն, բայց այդ բակտերիայից բավական է արդեն, որ լավ բորբոքումներ առաջանան։ Իսկ տան պայմաններում բնականաբար ոչ արնետները լրիվ մաքուր են վիրուսներից, զերծ են, նման բան ուղղակի չի կարող լինել, որովհետև իրանք ի սկզբանե չեն շփվում արտաքին աշխարհի հետ։ Ականջներից կարող ենք հասկանանք, արդյոք արնետը վիտամինների պակաս ունի թե չունի, Ա վիտամինոզ է կոչում, կամ կարող է մեկ վիտամինի դեֆիցիտ ունենալ կամ մի քանի վիտամիններ, ինչպես տեսնում ենք մեր Ալեքսանդրան չունի ոչ մի վիտամինի պակաս։ Եվ ականջներն են շատ նուրբ եւ պոչը։ Եթե շատ ուժեղ քաշենք, հատկապես պոչի եղած մաշկը շատ նուրբ է, այն աստիճան, որ կարող է վնասել ու պոկվել տեղ-տեղ վերքեր առաջանալ։ Խորհուրդ չեմ տա, որ պոճուր բալիկները որոշեն շինշիլայի նման պոչից ֆիքսել։ Ինչ որ ձևով, եթե այլ վարակված կրծող չլինի, ինչ որ հիվանդությամբ, որը իրենց է հատուկ բնորոշ, հիմնականում հիվանդություններ հատուկ, որոնք նաև մեզ փոխանցվի, չէ, մեզ փոխանցվող հիվանդություններ չէ, իրենց բնորոշ։ Եվ վատ պահման հետևանքով արդեն կարող են քաղցկեղ ունենալ, անգամ խամյակներին ամենաշատը բնորոշը խամյակներին է։ Ծերության ժամանակ ամերը բոլորը քաղցկեղով հիվանդանում են։ Բայց դա կարող է արագացնել պրոցեսը, անգամ երիտասարդ խամյակը քաղցկեղով հիվանդանալ, եթե ճիշտ չխնամեն։ Ինչպես նշեցի, աղի փոչից չի գալի, ցանկալի կլինի մոլ լաբորատոր պայմանում պահվող արնետի պարագայում տան պանիր, որը շատ քիչ պարունակություն ունի աղի կամ գրեթե չունի աղի պարունակություն, բայց չաչա դեն սիրում, դա ճիշտ է։ Եկեք մի հատ խամյակը հասկանանք, ինչի խամյակ, թարգմանաբար, հա, այն լեզվից լեզու, երկրից երկիր, բերան փող եկել հասել ամեզ, որ խամյակ նշանակում է թշնամի։ Եվրոպական երկրներում իրենք բնության մեջ ապրելով այս նուրբ կենդանիները համարվում են թշնամի, որովհետև մտնում են հողի տակ, բները փորում են տեղ եւ սկսում վնասել ամբողջ գյուղատնտեսությունը։ Հա, դա արմատներն են հիմնականում վնասում։ Նուրբ են, փոքրիկ են։ Իհարկե բազմացման հիմնական էլի նույն կարգի է, 6 անգամ մինչև տարվա մեջ բազմանալի եւ այլն, բայց այստեղ իրենք խամյակները թուշիկների մեջ հավաքում են կերը եւ սկյուռիկներն են այդպես, հա, հավաքում են կերը, հետագայում որպեսի ձմեռվա պաշար կարելի ասել, իհարկե տան պայմաններում ձմեռվա պաշար չէ, բայց ամեն դեպքում եթե իրանց վանդակը փորձեք բունը քանդել, հա, անպայման մի անկյունում կեղտոտում են իրենք, հա, իսկ մի անկյունում պարտադիր պահված է, որտեղ իրենք քնում են կերը։ Արտաքին տարբերություններից սկսած, լրիվ տարբեր են, մի փոքր նմանացնում են արնետների մկներին, անգամ հին Հռոմում սովորություն են ունեցել հռոմեացիները ասել մեծ արնետներ արնետներին եւ փոքր արնետներ մկներին։ Նմանությունը կա, բայց ինտելեկտ ընդհանրապես չունեն մկները, ցույց է, որ մարդիկ ասում են պահել ենք մուկ, որ ունեցել է ինտելեկտ, հաստատ չի ունենալու։ Ինտելեկտ կոչվածը մի քիչ շփոթում են իրենք, այսինքն են, որ դրեցին վանդակի մեջ ու ինչ-որ փայտի կտոր սկսեն փորել, դե կրծողներին բնորոշ հատկությունն է ու ինչ-որ մի հատ բույն սարքին ես թվում է շատ խելացի, չէ, բնականաբար բոլոր կրծողներն էլ ի վիճակ են դանել։ Սկսած արտաքին տարբերություններից, ընտակարգից, մի փոքր յուրահատկություններից, օրինակ ծովախոզուկը կամ խամյակը ջուր կարող են անտոպ մինչև բացարձակ չխմել, բայց արնետի համար պարտադիր պայմանն է մեկ օր ջրազրկումը, արդեն հանգեցնելու է կոնկրետ խնդրի արնետների մոտ։ Իսկ ծովախոզուկների կերը հատուկ եւ հատուկ կերեր կան եւ մրգեր բանջարեղեններ, որոնք կարելի են ու պարտադիր են նույն ծովախոզուկի դիակատար առողջության համար ապրելու տարիների քանակից տարբերվում են, օրինակ արնետները միջինում 2-ից 3 տարի ապրում են, մի անգամ է ռեկորդ գրանցվել, ապրել է արնետը 7 տարի 4 ամիս։ Ամեն բան մոտենում է իր դրամաբանական ավարտին, ամեն դեպքում կրծողները ինձ փորձում են կրծոտել ամեն դեպքում, բայց ես դեռ ողջ եմ, դեռ ունեմ համարային դեպս ողջ հատվածներ, մի խոսքով հատարային ձայները այսքանն էր այսօրվա համար ձեզ պատրաստել, շնորհակալություն, մնացեք բարով, կհանդիպենք երևի թե կհանդիպենք, շնորհակալություն, շնորհակալություն։ Ոյ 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 Çok.
Ոյ, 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 ես չեմ կարա։ Ենի ողխում եմ ընրորից ավելի շատ։ Միոտ այն չեմ կարա։ Դրեք շուտ տեքստի դալ։ Չեմ կարա։ Չէ, մի գնացեք, անկարս չէ գնակ։ Լավ, Դավիթ, միատ ավակ վիր։ Կարող ակցե։ Մի խոսքով մնացեք բոլում։